Ձեռքերս զորացան, աչքերս բացվեցին, մարմինս բժշկվեց, Հիսուս սիրելիս, Հիսուս քովելիս, սիրտս լցվեց քո սիրով ապրում եմ ես քո հույսով, սիրտս լցվեց քո սիրով ապրում եմ ես քո հույսով, սիրտս լցվեց քո սիրով ապրում եմ ես քո հույսով։ Հիսուս փառք ես, ամենակարող Տեր Աստված, որ դու հավատարիմ ես, որ դու միշտ բարձրացնող ես, որ դու միշտ տվող ես, Տեր, որ դու միշտ չոր տեղերը անձրև ուղարկող ես, Տեր Աստված, որ միշտ բժշկող ես, Տեր Աստված, մեզ հիվանդներուս, Տեր իմ Աստված, որ հիվանդ էինք առանց քեզ, եւ առանց քեզ ոչինչ ենք, մոխիր, փոշի, ոչինչ, Տեր իմ Աստված, զերո, բայց քեզանով է, որ մենք կշնչենք, կշարժենք, քեզանով է, որ մեր կաղ ոտքերը սկսան քայլել, քեզանով է, որ մեր ոտքերը բժշկվեցան, Տեր, մեր ձեռքերը զորացան, քեզանով է, որ մեր աչքերը բացվեցան, Տեր, եւ սկսան տեսնելու։ Դու ես այն մեր տեղը, ջարը, որ դրվեցավ մեր աչքերուն եւ մենք սկսանք տեսնել։ Մենք սկսանք տեսնել այն ինչ որ չէինք տեսնել, Տեր։ Տեսնել քեզ, Տեր, խաչի վրա։ Մեր մարմինը բժշկվեցավ, Տեր իմ Աստված, երբ որ մենք քեզ տվանք հավատքով։ Քո հագուստի ծայրին տվանք, Տեր, եւ մենք բժշկվեցանք, անսելի հիվանդություններ են, Տեր, անպատմելի դժբախտություններ են, Տեր իմ Աստված, ինչ կլար եթե դու չլայր մեր կյանքի մեջ։ Փառք ես, որ Տեր, քո սերը հավիտենական է եւ քո ողորմությունն անվերջ է, Տեր։ Փառք ես, ամբողջ փառքը քեզ, Տեր իմ Աստված, քո ժողովուրդդ քեզ կփառավորե, Տեր իմ Աստված։ Հալելույա, արժանի ես, Տեր, փառքի պատիվի, զորության, գոհության, Տեր իմ Աստված։ Արժանի ես դու, ամբողջ փառքին, Հիսուս։ Parques, Parques, Tեր, Ամեն, այո, ամեն, այո, փառքն ու պատիվը միայն Տիրոջը, արժանի է ինքը, ընդունելու ողջ փառքն ու պատիվը մեր կողմեն, փառք ես Հիսուս Տեր, շնորհակալ ենք, ամեն, ինչ հրաշալի է Տեր, ամեն, փառք Հիսուս Քրիստոսին, այսօր երկով մը վերջացուցինք մեր երկրպագությունը, սկիզբի բաժին երկրպագությունը, որովհետև մեր երկրպագությունը չէ վերջացած, այս խոսքն ալ երկրպագություն է, սրտիս Աստված դրել է, որ ես խոսիմ շատ կարևոր բանի մասին, որ մեր կյանքը փոխվի, որ մեր հայացքները փոխվին, ես խնդրել եմ մեր եղբորը, որ երգեր տնե, որոնք որ աչքերու հետ կապ ունեն։ Աչքերու հետ կապ ունեն։ Եվ ուստի խնդրեցի իսի, որ եկեք երգենք կուղեմ քեզի ով Աստված իմ հայացքը, եւ հետո աչքերս բժշկվեցան, աչքերս ուրիշ ձևով սկսան տեսնելու։ Գիտեք քրիստոնյաներ, որ սատանայի երազանքը, չարի երազանքը ու նաև չարի միջոցով շատ մարդիկ գիտակցաբար թե անգիտակցաբար գուզեն, որ մեր հայացքը շեղվի։ Եթե ճշմարիտ տեղը այնտեղն է, որ մենք միշտ հոն պետք է նայենք, սատանայի երազանքն է, որ մեր հայացքը շեղվի լման ուրիշ ուղղությունով դիտե։ Ադոր համար այսօրվա քարոզի վերնակիրն է։ Ուր ուղղված են քո աչքերը։ Ուր կնային քո աչքերը։ Ասի շատ կարևոր այս կյանքիդ հաղթանակները, կյանքիդ պարտությունները, կյանքիդ մեջ բոլոր ելևեջները ասոր մեկ կախված։ Թե դու ուր գնայիս։ Չափազանց կարևոր է, եւ եկեք սկսենք խոսքեմը, ուր որ Աստված Սաղմոսներու միջոցով գխոսի
Գրված է այսպես Սաղմոս 19:8-ը գսե տիրոջ կանոնները, տիրոջ օրենքները կամ կանոնները կամ պատվիրանները, որ մեկ բառը որ գուզես։ Շիդակ են, ուղիղ են։ Տիրոջ կանոնները, տիրոջ պատվիրանները շիդակ են, ուղիղ են։ Պատվիրանները ուղիղ են։ Սիրտը կուրախացնեն։ Այն մարդիկ, որոնց սիրտը ուրախ չէ, պետք է նային տիրոջ պատվիրաններում։ Տիրոջ կանոնները կուրախացնեն։ Երբ որ Սուրբ Գիրքը գտնես դիմացդ, կսկսես կարդալ, ուրախությունը անպայման գուկա։ Նույնիսկ որ քեզի հանդիմանող խրատ կլսես մեջն։ Ես կուրախանամ, երբ որ հանդիմանություն կլսեմ։ Երբ որ ամեն բան իմ ականջը կշոյի, ես չեմ ուրախանալ, հավատացեք։ Ես կրնալ այդ պահուն լամ, որ ինձի հանդիմանող խրատ կտեսնեմ, կլսեմ, բայց հաջորդ վարքյանից կուրախանամ, որովհետև ես փոխվեցա, իմ հայացքս շտկվեցավ, իմ հայացքս ուղղվեցավ։ Ամեն, մենք ալ բոլորս պետք է ուրախանանք, որ երբ որ նույնիսկ Տիրոջ խոսքը մեզի հանդիման է, նույնիսկ եթե կոշտ ալլա, մենք համբերատար ձևով պետք է հասկանանք, որ ասիկա մեր համար է։ Եղեր է, որ ես իմ երեխային հանդիմաներ եմ կոշտ ձևով, նույնիսկ եղեր է, որ Տիրոջ խոսքի համաձայն գավազանով ալ մեկա զարգեր եմ, ինքը լացեր է հաջորդ վարքյանին եկեր է, ես փորձեր եմ պամը, էքսպերիմենտեր եմ, ասեր եմ սիրելի Դավիթ, որով մեծիս հետ կրնամ այդպիսի խոսակցություններ ունենամ։ Դու ուրախ ես, որ ես եմ քո բաբան։ Փորձեր եմ կրնալ ինքը թշնամություն սկսե ունենալ իմ հանդեպ, որովհետև ես իրեն կպատժեմ։ Ասեր է պապա, հայ ես ուրախ եմ։ Ասեր եմ ամենալավ պապանով է, սերը դուն ես։ Ասի քիչ առաջ քեզի ծեծեցի, պատժեցի սի քեզի։ Գիտեք ինչ կպատասխանե, պապա, դու նադի գնես, որ ես ավելի լավ մարդ լամ։ Պապա, դու ադի իմ համար գնես, որ ես դաստիարակվիմ։ Ու ես այնքան ուրախացել եմ, որովհետև եթե ինքը հակառակ ասեր, ես այլևս կսկսեի մտածել, որ Տիրոջ խոսքը հակասական բաներ գսե մանուկ ժամանակ խրատե քո երեխային։ Այնպես որ երբ որ Տերը կխրատե մեզի, մենք պետք է ուրախանանք։ Ու այստեղ է որ կսե Տիրոջ պատվիրանները շիտակ են եւ սիրտը կուրախացնեն, ասի ճշմարտություն է։ Ու հետո տեսեք ինչ կսե, Տիրոջ պատվիրանները պայծառ են, լուսավոր են, պայծառ, ինչ կարիք ունենք, չէ մենք այդ պայծառության, ինչ կատենք մենք խավարը, չէ։ Երբեմն օրինակ ես կսիրեմ, որ լույսը քիչ կլասանք ռոմանտիկ լույսի մեջ, բզդիկ լույսի մեջ ասանք նստենք, որ լավ չտեսնենք, ադի մանկական մանուկ ժամանակ լույս չկար, չէ, մեր երկրներու մեջ։ Բատարիայի լույս էր տրված։ Ադի կհիշեմ, մանկությունս կհիշեմ, բայց երկար չեմ կրնա դիմանամ այդպես։ Հետո կսեմ բացվավ, կարծես շնչառությունը դիետ եկավ, երբ որ լույսը կբացվի։ Տիրոջ պատվիրանները գրված է պայծառ են, հրամանները մաքուր են գրված է արևելահայերենի մեջ։ Աչքերուն լույս կուտան։ Ասե աչքերուն լույս կուտան։ Տիրոջ պատվիրանները աչքերը կլուսավորեն, լույս կուտան։ Ասի շատ կարևոր է, երբ որ մենք Տիրոջ պատվերները կլսենք, գուքանք, եկեղեցի գուքանք, իրար հետ կհավաքվենք, մենք պատվերները կլսենք, մենք կլուսավորվենք, մենք կպայծառանանք։ Տխուր երեսները շատ եղեր են, մանավանդ հոստեղի քարոզողները շատ լավ գիտեն։ Գտեսես ասանք տխուր երեսներու ասանք շարք նստած է, բայց վերջը տխուրները տխուր չեն մնար։ Գտեսես ինչպես այդ պատվիրանը, նույնիսկ եթե հանդիմանություն եղեր ամբողջ քարոզը, գտեսես ուրախ կերտան։ Գրան ուրիշ մարդիկ ասեն, ինչիդ վրա կուրախանաս, այդքան բահդալե լսեցիր։ Փաստորեն գրված Տիրոջ բահդալեն կուրախացնե սիրտը։ Այսինքն Տիրոջ հանդիմանությունը, Տիրոջ պատվիրանը, Տիրոջ շտկումը քեզի կուղե։ Քու երեսդ, եթե ծրվերը ամբողջ շաբթվա ընթացքին, այսօր որ գուքաս նորեն Տիրոջ խոսքին կարնչվիս, Տերը կուղե քու հայացքը։ Այսօրվա քարոզի վերնակիրն է, նորեն կսեմ, ուր ուղղված են քու աչքերը, շատ կարևոր ասիկա։ Շատ կարևոր։ Եկեք քանի օրինակ վերցնենք։ Ամենաառաջին օրինակը ես գուզեմ վերցնել Սուրբ Գիրքի մեջ։ Եվայի աչքերը։ Եկավ չարը, Տերը ուղորթեր էր հայացքը սեր էր, որ ամբողջ պարտեզի պտուղներուն կրնաս նայիս եւ ուտես։ Հարե հայացքդ ամենուր եք, ուր որ գուզես, հարց չկա, բայց մեկ տեղը հարց կա։ Պարտեզը ունի կետրոն, այդ կետրոնը եղող ծառի պտուղներուն չթփնաս։ Հնազանդ եղիր եւ ամեն բան հիասքանչ կլա։ Բայց չարը եկավ։ Նույնիսկ ինքը տեղը չէր գիտեր։ Տեղը չէր գիտեր այդ ծառի։ Խափեց մեկ հատ, ասավ արդյոք Տերը Աստվածը ասավ,
որ պարտեզի բոլոր ծառերու պտուղներն չուտես, բոլոր ծառերու պտուղներն չուտես։ Եվան զարմացավ։ Ասավ չէ։ Ամեն ծառերեն գուտենք։ Բայց մեկա ծառ կա, որ պարտեզի մեջտեղն է, այա ծառեն չեն գուտեր։ Մատնեց ինքզինքը եւ Աստծո գաղտնիքը, որ պարտեզի մեջտեղի ծառի մասին է խոսքը, հաջորդ անգամ ինչ եղավ։ Այդ ծառի մոտեն ելավ սատանան։ Որտեղ են գիտես, որովհետև գրված է Եվան աչքերը ուղղեց այդ պտուղին, աչքերը հառեց այդ պտուղին եւ տեսավ, որ հաճելի է ուտելու համար։ Այդպիսի նախատասություն մենք դեռ չենք կարդար Սուրբ Գիրքի մեջ, որ հաճելի էր աչքերուն։ Մենք գիտենք, որ Աստված ինչ որ ստեղծեց, անշուշտ բարի էր ու հաճելի էր ու կատարյալ էր։ Ինչպես հենց ինքը Աստված կատարյալ ստեղծեր էր իրպես, բայց օտտեղեն սկսավ արդեն այդ շեղումը։ Ինչ հրավ, սատանան շեղեց Եվայի հայացքը դեպի այդ պտուղը, որ հաճելի էր ուտելու համար։ Եվ շեղվեցավ Եվայի հայացքը։ Գիտեք, այս կյանքի ձևը չէ փոխված։ Նույնն է հիմա, մինչև հիմա նույնն է սատանան, նույն մարտավարություն ունի։ Քեզի նետելու համար, քեզի ինացնելու համար քեզի պիտի ինչ է, քո հայացքը չեղե այնտեղ, ուր որ Տերը սերը չնայսուն։ Սիրելիներ, աստեղեն է մեր օրհնությունն ալ, անեծքներն ալ, բարիքներն ալ, չարիքներն ալ, աստեղեն է մեր հայացքներն է։ Ուր գնայինք մենք։ Ուր են ուղղված մեր աչքերը, որ ուղղությամբ են ուղղված մեր աչքերը։ Ղովտը օրինակ վերցնենք։ Մենք գիտենք Եվայի հետ ինչ կատարվեցավ։ Եվ որ արդեն կերավ մահացավ հոգևորապես։ Արդեն սկսավ դարդն ու ցավը ու քրտինքը ու անեծքը այս աշխարհի վրա։ Նույնն է, չմեղադրենք Եվային։ Մենք նույն այդ Եվան ու Ադամն ենք։ Մեզ ել կսվի աստեղը չնայես, աստեղ այսպես չնես, բայց մենք երթանք կնենք եւ անեծքի տակ կմտնենք։ Նույնն է։ Մենք ճշմարտությունը շատ լավ գիտենք, բայց երթանք մեր մատը կմտցնենք սխալի մեջ։ Մեր հայացքը նորեն կհառենք այնպիսի տեղեր, ուր որ արգելված է նայելու։ Ոչ թե արգելված է, այլ պատվիրված է։ Արգելվածը լար չէր գրնա նայեր։ Ադեներ անունը գտնենք արգելված պտուղ։ Արգելված չէր, պատվիրված էր։ Արգելվածը լար չէր գրնա, ասենք մատը գտներ 220 վոլտ գելեր հոնդեղեն։ Ահա, հիշեցի։ Արգելված չէր, պատվիրված էր, որ չտպնա։ Ամեն։ Հիմա էլ կա այսպիսի բան։ Հիմա մենք գիտենք ճշմարտությունը, այս բանին չտպնաս, լավ չէ ադի։ Չէ։ Հետաքրքիր երթամ տպնամ տեսնեմ ինչ կլա։ Ասիկա այսպես միներ, այս ձևով միներ, այս ձևով։ Ինչու ասանգսվեցավ, հələ փորձեմ այդ ձևով անեմ։ Ու մահը մտավ այս աշխարհ։ Հետո մենք կտեսնենք Ղովտը, երբ որ Աբրահամի հետ վիճաբանություն եղավ, որ տարածքները շատը լալով իրար չէին հասկնար, իրար հովիվները կռիվ գնեին իրար հետ։ Ցավալի ադի։ Աբրահամը ավելի հասուն գտնվեցավ, Աստվածավախը լալով։ Ասավ նայր, ասավ հյուսիս երտասն է հարավ կերտամ։ Արևել կերտաս արևմուտք կերտամ։ Միայն քու գամ կտլա, հարց չկա։ Ղովտը գսե աչքերը բարձրացուց եւ տեսավ Սոդոմը եւ Գոմորը, որ աչքերուն հաճելի էր։ Զարգացած քաղաքներ էին։ Առաջընթաց ապրող, ամեն բան լավ էր։ Տեխնոլոգին լավ էր, ես հիմա կվա բանով կփոխեմ, որովհետև հիմա Սոդոմի Գոմորի պես զարգացած քաղաք չկա։ Այն ադեն ինքն էր զարգացած, այդ քաղաքակրթությունն էր զարգացած։ Բայց նայեցավ Ղովտը եւ հաճելի երևեցավ, ասավ ես հոնգ երթամ։ Ավելի կանաչ երևեցավ գերևի, ավելի լավ մաքուր էր, սրբված էր, ամեն ինչ լավ էր։ Փոխանակ հարցնելու Տեր Աստված, ուր կուզես որ ես շարժիմ, նայեցավ իր աչքերուն։ Առաջնորդվեցավ իր տեսողությունով, ուր է լավ, ուր էր ուղղված իր աչքերը, ուր էր։ Լավ տեղ, ավելի մաքուր, ավելի սրբված իբր թե, ավելի հաճելի այս աչքերուն, ավելի հաճելի այս մարմնի համար։ Դարձավ նայեցավ, ինչ եղավ վերջը, ասեք։ Ինչ եղավ վերջը։ Կինը աղի արցան դարձավ։ Շատ բաներ կորսնցած հազիվ ինքը փախավ ելավ ոնդեղն։ Իսկ Աբրահամը ասավ Տեր, ուր որ գուզես ես հոնգերտամ։ Առաջնորդվեցավ Աստուծմով,
Չնայեց իր աչքերուն հաճելի եղած տեղերը, այլ քնած Աստծո ուզածով ու քնած այնտեղ ուր որ Ղովտ ընտրեր, ադոր հակառակը քնած հետո այդտեղը դարձավ Քանանի երկիր։ Կրնաս պատկերացնել, ուր որ մեր ոտքերը կտրորեն Աստծո հրամանով, այդտեղը կաթ ու մեղր փխող երկիր պիտի կոչվի։ Հալելույա։ Դու նուր որ կլաս նույնիսկ 4 տեղերը, երաշ տեղերը, անապատը պիտի ծաղկի, որովհետև քու ոտքերը Հիսուս Քրիստոսի ոտքերն են։ Հալելույա։ Մենք Տիրոջ մարմինն ենք։ Տիրոջով առաջնորդվողները այսպես օրհնված կլան։ Սամսոնը, քանի մը հերոսներ վերցուցեր եմ, եթե կարելի է հերոս անվանել։ Սամսոնը ուր գնայր, Աստված իրեն զորություն տվեր էր։ Աստված իրեն երկրակունթի վրա այնպիսի զորություն տվեր էր, ոչ մեկ չուներ։ Մարդիկ կան կսեն Սամսոնի զորությունը մազերու մեջ է։ Սամսոնի զորությունը մազերու մեջ չէր։ Սամսոնի զորությունը հնազանդության եւ Աստուծմով առաջնորդության մեջ էր, որ ուխտի նշան էր ադիկա, ուխտը չխախտելու մեջ էր, որ չթփնաս այս մազերու, նույնն է, նույն գսկակ Աստծո ցերակիրը, գսկակ Աստծո բնավորությունը չի փոխվիր, նույն բանն է, նույն Սամսոնի մազերուն չթփնալը նույնն է ինչ որ Եվան պիտի չթփնար այդ բդուղին։ Գսկակ Աստծո բնավորությունը, էությունը, ադորամար կսեն Սուրբ Գիրքը հրաշք է, նույն էություն ունի։ Տարբեր մարդիկ գրեր են, տարբեր ժամանակահատվածի մեջ, տարբեր քաղաքակրթություններով ու լեզուներով, բայց նույն հոգին կա։ Նույնն է, Աստված նույնն է, հիմա է նույնն է, ասի ինչ որ կսեմ Արորիայի վերած է։ Կոնվերտեր է ժամանակակից բանով։ Դարձուրս է, ինձ ինչով կվերապերվի։ Եվ Սամսոնը նորեն խապվեցավ։ Իր աչքերը չեր կշտանար այն իր քույրերով, իր ազգակից աղջիկներով, որոնց մեջ ինքը պետք է կին առներ։ Բայց նայեցավ, գրված է Աստվածաշնչի մեջ, պորնիկ աղջիկ մտեսավ աչքերով, ցանկացավ սիրեց իրեն։ Գնաց ետևեն։ Սիրեց աչքեր, ուր գնայր Սամսոնի աչքերը։ Ուր էին ուղված այդ աչքերը։ Ճիշտ տեղ։ Իհարկե ոչ։ Գնաց այդ աղջկա հետևեն, այդ հոգիի հետևեն կրնանք ասել, այդ շնության հոգիի հետևեն գնաց, շնության հոգին քաշեց իրեն, հետո մենք արդեն ավելի ուշ Սողոմոն թագավորեն հասկանանք, երբ որ արդեն գնշվի կսե որ ելավ այդ պորնիկը կանչեց, սավ եկուր, անկողինը զարդարերեմ գրավեց, աչքերուն հաճելի բաները սավ տարավ ինչպես կսե միսի մորթվող կենթանին կերտա իր սպանդանոցը այդպես գնաց շնության հոգի հետևեն։ Մենք Սողոմոնեն գիտնանք, ատե որքան կարևոր է մեր կյանքի մեջ, թե մեր աչքերը ուր հառած են։ Որ ան չէ ինչ որ հաճելի առաջի հայացքեն։ Այսպիսի արտահայտություն կա, ծրի բանիրը միայն թագարտի վրա գլա։ Ով լսեր է այս արտահայտությունը։ Մենք ծրի համով, հոդով բանիրը գտնենք թագարտի վրա ու կսպասենք, մինչև որ ցայմը կա։ Գիտեք ինչի մասին խոսիմ, թե չէ։ Մինչև մուգը կա, մտնե այդ թագարտի մեջ, վերջացավ։ Նայենք տեսնենք ուր է այդ բանիրը։ Այսպես դի չլա։ Մենք բաները ետևեն չենք երտար, սիրելիներ։ Ամեն։ Սամսոնի զորությունը հնազանդության մեջ էր, վերջը անհնազանդ գտնվեցավ, խապվեցավ շնության հոգին իրեն ծունգերը գլուխը դրավ շնության հոգի ծունգերու վրա եւ խապվեցավ։ Խապեցավ ինչ է, քու զորության գաղտնիքն ինչն է, սա մազերս, եթե գդրվի բամենա չի մնար։ Բայց իրեն պատվիրված էր, որ չսեր։ Հրաշալի ձևով ձներ էր Սամսոնը։ Տերը ինքը այցելեր էր իր ծնողներում, Տերը ինքը Հիսուսը այցելեր էր, գսես սքանչելի է անունս։ Երբ որ զոհ մատուցեցին Սամսոնի հայրն ու մայրը, ինչ է գոնե անունը տսես, սա անունը սքանչելի է։ Հիսուսը այցելեր էր Սամսոնի ծնողներուն եւ ուխտի զավակ խոստացեր էր, որ պիտի Իսրայելին դադեր, դատավոր դրեր էր։ Ոչ թե թագավոր, այլ դատավոր, որ թագավորը ինքն է։ Բայց այսպես Սամսոնը գնաց։ Ճիշտ է, վերջը հասկացավ, զորությունը նորեն ետ եկավ։ Բայց արդեն եղածը եղեր էր, անփառունակ էր ադի, անփառունակ կյանք էր, վայել չէր Տիրոջ օծյալին այդպես ապրեր։ Հաջորդը Դավիթը կյանքի երկու բաժին ունի։ Դավիթ թագավորը
Ինչ զորավոր մեկն էր։ Իր աչքերը ուղղված էր դեպի Աստված, ինքը սաղմոսակիրն է։ Ինքը ամենամեծ սաղմոսները ինքը գրեր է։ Ինքը շատ բաներ գիտեր աչքերու հետ կապված։ Ինքը չէր խապվեր իր սեփական տեսողությանը, երբեք։ Ամբողջ Իսրայելի ժողովուրդ ուրիշ ծև տեսողություն ուներ, Դավիթ ուրիշ ծև տեսողություն ուներ, որով օծված էր։ Եկավ աշտահասկա մեկը ու կխայտարակեր Իսրայելի ժողովրդին ու կհայոյեր իրենց տիրոջը։ Դավիթը չխապվեցավ այդ հսկային, այդ Գողիաթին չխապվեցավ։ Եկավ ասավ ինչու կվախնակ ասկե։ Ամբողջ ժողովուրդը թողալու մեջ էր, իրենց թագավորենը սկսած որ մեկ գլուխ իր ժողովրդեն հասակով էր, Սավուղը։ Եկավ Սավ ասե, ասկե կվախնակ, ասոր սպանենն է ինչ կլա։ Մեկ են ասանք, չտեսավ ադոր մեծությունը, որովհետև գիտեք ինչ, իր աչքերը հառած էր դեպի Տերը, ուրդեղեն գուքար իր օգնությունը։ Ամեն։ Գնայր տիրոջը, գնայր այդ մեծահասակ ինչ-որ մեկումը։ Կտեսներ սանք քարմը, որը բզդիկ քարով կրնար վերջանալ։ Ինչու կվախնակ ասկե։ Ասի ով է որ այս անթլպատ փղշտացին, անաստված փղշտացին, Աստված չի ճանչծող եւ կույր փղշտացին, ով է որ տեսողություն ունեցող, աստվածային տեսողություն ունեցող, խնդիրներուն ասանք բզդիկ տեսնող, այդ հսկային թզուկ տեսնող մարդու դիմացած ով է այս տանկը կրնանք ասել։ Ինչ կրեն։ Թագավորը սերը հարստություն կուտա եւ իր աղջկան կուտա։ Հարց չկա։ Բերեցին իրենց տրամապանության համեմատ Սավուղի հակուստները հակցուցին, որ իբր թե զորավոր է թագավորական հակուստները, որ այդ հակուստներով այդ զենք ու զրահով երթա եւ կռիվն է։ Գիտեն թե զորությունը այդ զենք ու զրահի մեջն է։ Դավիթը ասավ հանեք ասի աղվոր չէ։ Վրա շատ մեծ է։ Զանր է բերին ծիծաղելի տեսք ուներ։ Երևակայ բզդիկ Դավիթը հսկա Սավուղի զենք ու զրահով գեցեր ասանք ու բիդի ել այդ տանկի թեմ կռիվնելու։ Կնաս պատկերացնում մեկ հատ հեծիկ, մեկ հատ տանկ, գուքան իրար թիմաց, ծիծաղելի է, չէ, բոլորի համար ծիծաղելի էր, եղբայրները եկան ասին Դավիթ տուն ինչ գործ ունիս ոստեղը, քեզ է ով բերավ հոս, գնա տուն հբարդ ես, ելար ցկիր, եկար ու հբարդ ու հետաքրքրասեր ես, բստիկ երեխաները ինչպես հետաքրքրասեր կլան, տիստեմ ինչ կլա հալը, այդպես Դավիթը ցկեր էր ամեն բան եկեր էր եւ եղբայրները կողմեն Հանդիմանություն կերավ, որոնց համար այդ նույն եղբայրներու համար Տերը իր տեսողությունով տեսեր էր ու սերը անարգեցի։ Երբ որ Սամուելը պետք է ընտրեր թագավոր Իսրայելի մեջ, Սամուելը գնայր գսեր, օ, ասինչ տեսքը, վաու, ասե թագավորական տեսքը, հլասոր տեսքին նայ։ Ասե։ Տերը գսեր անարգեցի։ Ամեն որդիները վերջացան, չմնաց այլևս։ Տիրոջ մելը սերը որ Հեսեի որդիներ են։ Որդիները ամենը տեսա, բայց հետո Տերը իր տեսողությունը տվավ, որ Դավիթ եկավ բզդիկ կարմրած, ասե, ասոր ես կտեսնեմ, ահա աստվածային տեսողությունը որն է։ Եվ այդ բզդիկ Դավիթը, բզդիկ քարովմը, այդ Գողիաթին գետինը տապալեց, առանց Սավուղի այդ հակուստներու ու զենք ու զրահի, բայց այդ նույն Դավիթը ելավ Աստծո սրտի համեմատ մարդը, այդ զոհաբերող, այդ զորավոր, որ հետո Հիսուսը պիտի կոչվի Դավիթի որդի, այդ նույն Դավիթը ինչեր երավ։ Նայեցավ տեղեր, ուր որ չէր կարելի նայել։ Դիդեց տեղը, ուր որ չէր կարելի նայել դիդել։ Տեսավ ուրիշի իր զորավարներու մեկու կնոջ մարմինը եւ ներսը շնացավ, հետո ալ կանչեց բերեց, իրապես ֆիզիկապես շնացավ, երեխա ունեցավ, երեխան մեռավ, պատժվեցավ։ Ուր են ուղված մեր հայացքները։ Ուր են ուղված մեր աչքերը։ Աստված բոլորիս հարց ունի, ուր են ուղված։ Արդյոք մեր կյանքի այն պտուղները, բացասական կամ դրական, այդ մեր աչքերեն չէ։ Արդյոք մենք կկերակրենք մեր այս աչքեր ուրդեղ են։ Ինչ կերակուրներով կկերակրենք մենք մեր աչքերը ու հետո այլ այդ պտուղները կվայելենք ու կսենք Աստված ուր ես։ Եկեք փոխենք մեր հայացքները։ Եկեք եթե այսօր աչ կամ ցախ է ծրված։ Այս վերջերս մեկը կնոջս հետ կատա կրավ։ Ասավ
Ուշադիր եղիր, հա, ասավ ամուսինդ աչ կամ ցախ չնայի։ Հենց այդ խոսքը վերջացավ, չեմ ալիշիր ով էր։ Ասավ աչ կամ ցախ չնայի հանգարց։ Կատակ, ծառայողներեն մեկն էր, ոչ եկեղեցի։ Հյուրեր են, չեմ ալիշիր ով էր։ Աչ կամ ցախ չնայի, մեկ են հենց նայի ին լսվեցավ, կինս ասավ ինքը միայն իր դիմաց շիդակը գնայի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Համենայն դեպս դու այդպես կհավատաս։ Ու հավատքով քեզի էլ, հա? Իդրին ադանգալ կլա, հալելույա, փառք Հիսուսին։ Պետք է մեր դիմաց նայենք, հալելույա։ Այսինքն Հիսուսին նայենք, եթե դիմացը ասոր գսեն ֆիզիկականի հետ կապ չունի, գրնալալ ճշմարտությունը այսպես պիտի նայես, եթե Հիսուս հոնգեցերը։ Չսվիր որ Հիսուս հոնգենա դու նոն նայես։ Գրնալալ եթե պիտի դառնաս, այդքան է շեղած։ Ասքան։ Բայց միջատ Հիսուս հոնը լա, գրնալալ Հիսուս հոն չէ, լման, հոսպիտի, լման պիտի հագարակ դառնաս։ Ասե ամեն եթե ընդունեցիր։ Փառք Տիրոջը։ Պետրոսը, որով մենք արդեն գիտանք Դավիթի վերջը ինչ եղավ։ Ինչ սարսափելի բաներ եղավ, բայց Տերը հետո բարձրացուցնե, քեզիալ կբարձրացնե Տերը, եթե այսօր ներողություն խնդրես Տիրոջ մե։ Ասես Տեր, ես կուղեմ իմ հայացքը դեպի քեզ։ Ամեն։ Մեզ բոլորիս կներե։ Հետո մենք Պետրոսի հետ տեսանք ինչ կատարվեցավ։ Պետրոսը, որը որ աշակերտներու բոլորի հետ նավի վրա է հանկարծ տեսավ իրեն թվաց թե ուրվակամը կքալե դեպի նավը։ Հետո գիտան որ Տերն է, Հիսուսն է ջուրի վրայով քալողը, ասավ Տեր եթե դու ես, ասա ես ալ քալեմ։ Ասավ ես եմ։ Եկ։ Եկուր ես եմ։ Ելավ Հիսուսին նայելով կքալեր ջուրերու վրա, ալիքներու վրա։ Բայց գիտեք ինչ, սատանայի նպատակն է շեղել մեր հայացքները, ճշմարտություն են, որ մենք աչ ու ցախ նայենք, չնայենք Հիսուսին ու հոնդեղը ինքը տեսավ ալիքները, որչափ տատանվող, որչափ զորավոր, հանկարծ այդ ալիքներու նայելով սկսավ սուզվել ջուրի մեջ։ Որքան գլավոր չիտակ ճամփայով կերտած, հանկարծ այդ ալիքները, իրենց գեղեցիկ ցայներով, ալիքները կարևոր չէ որ լանա դքեղ։ Հենց սատանան լույսի հրեշտակի կերպարանքով քեզի աչ ու ցախեն ասան կսե եկուր, ես հոս եմ, լավ եմ, ավելի լավ է։ Աչ ավելի լավ է քան թե այդ գետրոնը, լնահիր։ Հələ նայիր ինչ պտուղ է։ Ասի ու դեսնի գիտես, մեկ հատ համին նայ է։ Առանց հացիկ էր։ Խոսեն եք, չէ՞ ադոր մասին։ Գուշտեմ, այս բանը մեկ հատ համին նայ, դու շուե։ Շուե։ Քիչ չսինք ասենք միայն նայ որ քալանկամ ուդես, անոթիկաս ուդես։ Այդպես կփորձե մեզի, չէ՞։ Մենք մերձավոր արևելքի ժողովուրդ ենք, մենք ստիպենք որ դիմացին ուդե։ Մեր հովիվ Արտուր օրը պատմեց, չէ՞ ինչպես անոթի մնացեր են։ Շվեդի մեջ անոթի մնացեր են։ Լսեր եք հա այդ պատմությունը։ Գսե հոն մեկ անգամ գարաչարգեն։ Մենք հայրով սկիզբը անոթի ալելանք արդեն Ինչ ապանոթելանք առաջինը չէ, բան, մենք ասենք չէ, կացին բարգան։ Մենք անոթի մնացինք։ Հասկացանք, որ իրենց հոգնա չէ, մեկ են հասկացան, մեզի որ մենք անոթի չենք։ Կացին բարգան մնացինք անոթի։ Հաջորդ օրը նոր են առաջարկեցին, չէ, լավ է, մենք կուշտ ենք։ Նոր են կացին բարգան, մտածելով որ հաջորդ կոնե այս անգամ, երկրորդ անգամ կսենք, հա լավ գուտենք, եկանք, լավ։ Հաց գուտեք, չէ, օքեյ։ Մենք ինչպես չեք ուդեր, ինչպես կրանաս դու ինչ ուդես։ Հələ մեկ հատ փորձ է, ես գիշեմ Սուրիա ինչպես վերելակի մեջ վերջին կդոր քյունավան գուդեի, ասանք ու գիչնեի վար։ Եդևես ընկերեն, եսա կուշտ աստեղս հասերը։ Ադեներ կինս ալ ինձի կստիբեր, կնոջս սի նայրսի, ես քեզի որ կսեմ ատ վիճակն է, ուրմն ատ կեդո էլ շարունակես։ Ինք ադեներ ճաշ կեփեք, գուքա ինձի կսե, հələ մեկ հատ փորձ է։ Կսեմ հիմա ժամանակը չէ։ Հաջիս փորձի որ գիտնամ հետո ինչպես շարունակեմ, աղա շատ է, քիչ է, շաքար եւ այլ, չեմ գրնար հիմա, ատ վիճակն եմ կսեմ, պայմանավոր վերեք, паспорт է, ատ վիճակն է, ու էլ վազգանցնի։ Հիմա ես եկուր ատ հալեպցի գիներուն ասեմ, որ ատ վիճակն է։ Աշչապ ալումինիումով ասանք թաշտ, ասանք աշչապ քյունաֆա, աշչապ ատ բանը վրան մազմզոտ խմորները ինչ են, ադի էր չէ։ Հələ ասի, հələ։ Դրին ցերկս ես ասանք ցերկս մուրած կանի պես ասանք վերելակով գիչնեմ։ Գարձես թե ես ուզերեմ, գիծակ ասանք։
Աստված իմ։ Ժողովուրդ, չխաբվեք, որքան հրամցնեն, քյունաֆալա, ինչ գուզելա։ Հաջիկ, չխաբվեք լույսի երեշտակի քյունաֆային։ Ասե ես կքայլեմ նույնիսկ ալիքներու վրա։ Եթե հայացքս ուղղված է Հիսուսի վրա։ Ամեն, դու կքալես ալիքներու վրա, այս աշխարհը ալեկոծված քու ոտքերու դակ կլա, ոչ թե գլխուդ վրա։ Ոչ թե կսես գլխուս ասինչ եկավ, այլ ոտքերուս տակ ասինչ ալիքներ են, բայց ես հանգիստ կերտամ։ Ինձ կհարցնեն, ես ճիշտ եմ, եթե ես ճիշտ եմ, ամեն մսեք ձեր ամենեն պետք է գիտնամ ինչպես է Լիբանանի վիճակը, բոլորը գիտեն, չէ՞ ինչպես է Լիբանանի վիճակը։ Ըստ Լիբանանի վիճակը այդքան լավ չէ ըստ էության, բայց մեր եկեղեցին լավ է, որովհետև մենք չենք նայր այդ վիճակներում, մենք կնայինք Հիսուսին։ Ձեր ամենեն պետք է հասկանամ, լավ եք թե չէ։ Հալելույա, ես չեմ սխալած։ Փաստորեն ես չեմ խաբեր ուրիշներուն։ Գիտեմ, որ եկեղեցին լավ է, չի նայր աս վիճակներուն, չի նայր դոլարը ինչ կլա։ Մենք կնայինք Հիսուսը ինչ կսե մեզի։ Մենք ամեն իրավիճակի մեջ լավ պիտի լանք, հալելույա, նեղության մեջ ալանք, լավ պիտի լանք։ Մեր իրավիճակները կախված չեն, ոչ դրամներ են, ոչ իրավիճակներ են, ոչ հողմեր են, ոչ ալիքներ են, մենք ադոր վրա պիտի քալենք։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Ուրիշ բան մսեմ։ Շատ մոդա է այս բանը։ Նայել ուրիշին։ Social մեդիայի մեջ նայել ուրիշին։ Նայել ու բայթիլ։ Ծով կացին։ 4 տարի է ծով չեմ գրնար երթալ։ Ասոնք շապատը մեկ ծովեն մյուս ապը գերտան։ Կեդեն գելեն գերտան ծով, ծովեն գելեն գերտան կեդ։ Իսկ ես չտեսեմ, գյորմամիշ եղա։ Ծովը հերվեն գտիդեմ։ Ու գնայիս, 4 տարի նույն հակուստը վրաս է, ինչ 4, 8։ Հայրս ողջ էր, որ այս հակուստը գակվեի, իսկ աս մարդը ամեն օր կփոխվի։ Չի փոխվիր, գերտա սուպերմարկետ գնգարվի, գանը գնե դեղը ետ գուկա։ Սիրելներ, մենք չնայինք ուրիշները ինչ կնեն։ Ամեն։ Չնայինք ու նախանցով չլեցվինք։ Ավելի լավ է շատ ու շատ զննող հայացքով նայինք, թե Աստված մեզ համար ինչ ունի։ Ինչ ունի։ Ոչ թե նայինք ուրիշները ինչ ունին, այլ նայինք Աստված մեզ համար ինչ ունի, որ չշեղինք կորսնցնենք վերջը։ Ելենք հասնենք երկինք Աստված ասե, դու ասած բաներ ունեիր, ուր են։ Ապշած նայս, դուք իմն էին ինչու։ Միայն երազով կերազեի ադոր մասին, բայց Աստված ունի քեզ համար լավակույնը, որովհետև Աստված է ու քու Աստվածն է։ Ամեն, քու հայրդ է։ Մի նայիր ուրիշին, մի քննադատե, մի փամփասե, նայիս ուրիշներուն ու երտասատ հոսքով ամբողջ օրը տխրությամբ լեցված ես, չես ալ գիտեր ինչու լեցված ես, որովհետև արդուկանուխ նայեր ես Facebook-ին։ Ու տրամադրությունը տինգեր է, որովհետև քու երազանքը ուրիշը կատարեր է։ Ես վերջերս չեմ գիտեր, երբ ջամփորդեր եմ լասոնց նայիր։ Արդուկանուխ Facebook-ին չնայես։ Հոս նայիր, Holy Book-ին նայիր։ Holy Book, ասե Holy Book։ Holy Bible, Սուրբ Գիրքին նայիր, ոչ թե Facebook։ Սիրելիներ գիտեք, սատանայի գլխավոր մարդավարությունն է, ստրատեգին է, քու հայացքդ շեղել Աստուծո դուրս։ Հիսուս են շեղել։ Ուր գերտա քու հայացքը, որ մեկ ուղությունով, քիչ մը ձուր, քիչ մը շիտակ, ասչապզդիկ, հետո երկար ժամանակվա մեջ քու ասչապզդիկ հայացքը ավելի ձուր գլա։ Կարևորը Հիսուսին չնայես դու։ Իր երազանքը ադե, իր մարդավարությունը ասե։ Թվոց 21:4-9։ Եկեք բանանք։ Թվոց 21:4-9։ Ետովմի երկրին բոլորդիկ են անցնելով հովր լերեն, կարմիր ծովուն ճամփան չվեցին ու ճամփում մեջ ժողովրդին սիրտը նեղացավ։
գգարտամ թվոց 21:4-9։ Ասե ժողովրդին սիրտը նեղացավ։ Որքան գլա մեզի հետ։ Ժողովուրդը Աստծո դեմ ու Մովսեսին դեմ խոսեցան ասելով. Ինչու մեզ Եգիպտոսեն հանեցիք, որ անաբադի մեջ մեռնինք, քանզի հաց չկա, ջուր չկա, եւ այս չնչին հացեն մեր սիրտը զզվեր է։ Ուստի Տերը ժողովրդին վրա գիզող օծեր ղրգեց, որոնք խածին ժողովուրդը, այնպես որ Իսրայելեն շատ ժողովուրդ մեռավ։ Ժողովուրդը Մովսեսին եկան ու ասին. Տիրոջ դեմ ու քեզի դեմ խոսելով մեղանչեցինք, մեղք գործեցինք, աղոտ կրե Տիրոջը, որ մեր վրայեն օծերը վերցնե։ Մովսես ժողովրդին համար աղաչեց եւ Տերը ասավ Մովսեսին. Քեզի կիզող օծ մշինե ու զանիգա ծողիմը վրա տիր։ Ասե օծը ծողին վրա։ Ասե օծը ծողին վրա։ Ով որ օծեն խածվի, որու որ օծը խածե, անոր թողնայի ու ապրի։ Անոր թողնայի ու ապրի։ Եվ Մովսես բղնցե օծ մշինեց ու զանիգա ծողիմը վրա դրավ, երբ օծը մարդը գխացներ ու մարդը բղնցե օծին նայր, անմիջապես կարող չանար։ Ասե, հետս ասե, երբ մարդը այդ ծողի վրա եղած օծին գնայր, ասե հայացքը կուղեր այդ ծողի վրա եղած օծի վրա, անմիջապես կարող չանար։ Եկեք տեսնենք ասի ինչ է։ Հովանես 3:14 Խոսողը Հիսուսն է։ Հովանես 3:14 մինչև 18 Տեսեք։ Հովանես 3 հայտնի այդ գլուխը, որ մե ամիջապես հետո գսե որ Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ իր միածին որդին տվավ, որով որ հավատանք փրկվինք։ Տեսեք Հիսուս հիմա ինչ գսե։ Հովանես 3:14 Ինչպես Մովսեսը անապատի մեջ օծը բարձրացուց, նոր կարդացինք, այնպես ալ պետք է որ որդին մարդով բարձրանա, որպեսզի ամեն ով որ անոր հավատա չկորսվի, հավահավիտենական կյանք ունենա։ Վասնզի այնպես Աստված սիրեց այս աշխարհը, մինչև իր իսկ միածին որդին տվա, որպեսզի ամեն ով որ անոր հավատա չկորսվի, հավատենական կյանք ունենա։ Վասնզի Աստված իր որդին չղրկեց աշխարհ, որպեսզի աշխարհը տադե, հաբա որպեսզի անով աշխարհը փրկվի, ան որ գավատա անոր չի դադարդվիր, եւ ան որ չի հավատար, անի գարտեն դադարդված է, վասնզի Աստծո միածին որդին անունին չհավատաց, անվանը չհավատաց։ Նույն բանն է։ Օծը խաչված բարձրացավ անաբադի մեջ, ծողի վրա խաչված օծը։ Ժողովուրդը իրենց հայացքը, Հարու ջան, կխնդրեմ կասոս։ Ձերքերդ այսպես բաց ու գեցիր կողքս, հաստեղը։ Մովսես ժողովրդին պատվիրեց, ասելով. Օծը բերեք, կամեք այս պղնձի վրա։ Պղնձե օծ։ Այսպես կամեք, որպեսզի որը որ օծը խայթե, ով որ վնասվի, ինչ պիտի ինե, հայացքը ուղղե դեպի այդ խաչված օծը։ Հենց որ հայացքը թեքվի դեպի ադիկա, ինչ գրված էր, անմիջապես բժշկվի։ Հիսուսը համեմատություն հրա վերցուցած տեղը սավ, ինչպես որ օծը անաբադի մեջ բարձրացվեցավ, այսինքն այդ խաչվեցավ, այսինքն ոստեղը ինչ էր ադիգա, սատանայի պարտություն էր, օծի պարտությունն էր անաբադի մեջ, որը նորեն Հիսուս բերեց ասա, որ օծը պարտված է, որ կատարվի այդ մարգարեությունը, որ Եվան խապվելով ինգավ եւ ինգացուց բոլորին, աթամնալ ինգավ, այդ մարգարեությունը, որ Աստված եկավ եւ այն ասավ, քու մեջեն ելածը քեզ մեծ ծնածը պետք է օծի գլուխը չախչախե։
ու չախչախվեցավ adinորեն եւս մարգարեության կրկնություն էր անաբադի մեջ, որը հետո Հիսուսը ասավ այդպես էլ պիտի լա եւ եկել է մնելու արդեն, որ ծեր հայացքները ուղղվի այս աշխարհի բոլոր փոթորիկներեն դեպի պարտված օծը։ Այդ պարտված օծը Հիսուսի խաչով կամված պարտված օծն էր, որ Հիսուսը խաչով հաղթեց օծին սատանային ու քեզ ինձի տվավ հավիտենական կյանք։ Հոս են մեր հաղթանակները։ Հոս է որ քու հայացքը այս աշխարհի ամեն ինչ որ կա սխալ, սատանայական, մարդկային, դիվական հայացքը թեքվի դեպի ճշմարտությունը, դեպի խաչը, դեպի այնտեղ որ կա քու հաղթանակը, հալելույա։ Մեր հայացքները պետք է փոխվի այսօր։ Հենց որ կա սատանան եւ ուզե քեզի շեղել քու հայացքը տանել ուրիշ տեղեր, որ քեզի պիտի նեդե, որ քեզի պիտի պայթեցնե, ինացնե։ Հիշիր այսօրվա խոսքը, որ Աստված կխոսի, ես պիտի չշեղիմ, հալելույա։ Ես իմ հայացքս պիտի պահեմ Տիրոջ վրա։ Գրված է այսպես Սաղմոս 121:1։ Եկեք ամբողջ 121-ը կարդանք։ Աչքերս դեպի լեռները պիտի վերցնեմ։ Աչքերս դեպի լեռները պիտի վերցնեմ։ Ուրգե իմ օգնությունս պիտի կա։ Տեսեք, շատ մարդիկ այսպես այսքան աղոթք եթե լա, շատ վատ է։ Դու գսես, օ, ինչ վատ է։ Օ, ինչ լավ է գսես դու։ Օ, դեպի լեռները պիտի վերցնեմ։ Դեպի լեռները, հայաստանյան լեզվով սարերը։ Սարն ու լեռը նույնն է, ոչ թե սար, այլ սար։ Մասի սարը։ Օ, հոնդեղ ենք ու կա իմ օրհնությունը, իմ օգնությունը։ Տեսեք, գրնալալ բոլորս այդպես մտածենք, մեր աչքերը պիտի բարձրացնենք դեպի լեռները, հոնդեղ են պիտի կա իմ օգնությունը, ինչ լեռան անուն գիտես։ Մորքուրի տղան մեծահարուստ, Ամերիկայի ասկականները շատ հարուստ եւ խղճով։ Աչքերը Skype-ի միջոցով պետք է հղեմ, Գերմանիա, ուրդեղ ենք ու կա իմ օրհնությունը։ Ասինչ թանթիկ անոթի ենք, այնինչ ամմո հակուս չունենք, ասոնք լեռներ են մեր կյանքի մեջ, բայց Աստծո խոսքը գսե աչքերս դեպի լեռները պիտի բարձրացնեմ, ուրգե իմ օգնությունս պիտի կա, հետո արդեն Աստծո զավակը հայտնություն կստանա, իմ օգնությունս Տիրոջ մեն է, այս կամ այն լեռներ են չէ, այս կամ այն ասկականներ են, հարուստներ են, ասինչներ են, բժիշկներ են, տարբեր խնդիրներ, միայն դրամականը չէ, անոնց չէ, իմ հայացքս ուղված է դեպի Տերը, որ երկինք ու երկիրը ստեղծեց, անիկա քու ոտքդ պիտի չթողացնե ու քու պահապանդ պիտի չքնանա, դուն հայացքդ կուղես այն մեկում, որ քնացած չէ ու չի էներ այնպես, որ քու ոտքդ թողա, ու քու պահապանը պիտի չքնանա, ահա Իսրայելի պահապանը պիտի չմրափե ու պիտի չքնանա, Տերը քու պահապանը դե, Տերը քու աջ ձեռքեդ, քու քովդ հովանի է, ցերեկը արեգակը քեզի պիտի չզարնե, ոչ ալ գիշերը լուսինը, Տերը քեզ ամեն չարեն պիտի պահպանե, քու անձդ պիտի պահպանե, Տերը քու ելնելդ ու մտնելդ պիտի պահպանե, ասկե հետո մինչև հավիտյան, հալելույա։ Սաղմոս 16:8 գսե այսպես, եկեք կրկնենք առաջի երկու բառը, ամենադեն, ամեն ժամանակ, ամենադեն, ամեն ժամանակ, ամեն ակնթարթ, Տերը իմ առջևս դրի, որովհետև իմ աջ կողմս է պիտի չսասանիմ, ասոր համար սիրտս ուրախ եղավ ու փառքս, այսինքն անձս, լեզուս, բերկրեցավ, ուրախացավ, մարմինս ալ հույսով պիտի հանգստանա, վասնզի իմ անձս գերեզմանի մեջ պիտի չթողուս, ու քու սուրբի տալ աբականություն տեսնել պիտի չտաս, մենք Քրիստոսի մարմինն ենք, ասի Քրիստոսի մասին է գրված, եւ մենք Քրիստոսի մարմինն ենք եւ մենք պիտի աբականություն չտեսնենք, ու մեր անձերը պիտի գերեզմանի մեջ չպիտի մնա, մեր վիճակները պիտի անկման մեջ չմնա, մենք պիտի չմնանք աղքատության մեջ, մենք պիտի չմնանք հիվանդության մեջ, մենք պիտի չմնանք ծախողության մեջ, մենք պետք է ելնենք մեր գլուխը բարձրացնենք, ուղենք դեպի Տերը, որտեղ ենք ու կա մեր օրհնությունը, հալելույա, փառքես Տեր։ Կյանքի ճամփան ինձի պիտի ցցնես, երեսիդ առջև լեցուն ուրախություն կա, քու աջ կողմդ միշտ հաճություններ կա, քու երեսիդ առջև միշտ
հաճություններ կա, այս պիտի լա քրիստոնյայի դեմքը, եթե այսպես է քրիստոնյայի դեմքը, արդեն ուրեմն հայացքը փոխեր է իր ճշմարիտ տեղեն։ Եվ սատանայի երազանքը կկատարվի։ Սատանան ամեն վարքյան ամեն ակնթարթ կերազ է, միայն թե ծռենք, միայն թե հաճուցախնայինք, որ ճշմարիտ տեղը մեր հայացքը փոխվի։ Այն ադեն գզարն է։ Գխապեք ասե, նայ, գնաս ապտակը գուքա ոստեղեն, նայ, աս ապտակը գուդես։ Ասի ես իմ հայացքս բի չձռեմ, ես իմ հայացքս միայն Հիսուսի վրա բի հարեմ, հոնդեղ են գուքա իմ օգնությունը, ինքն է իմ օրհնությունը, ինքն է իմ ամենը, ինքն է իմ սպասման վայրը, ես չեմ սպասեր այստեղ են այնտեղ են, ես կսպասեմ Տիրոջ մե, ես կրնալալ այստեղ են և այնտեղ են անկում ապրիմ ինամ, բայց Հիսուսին նայելով երբեք չեմ տավաճանվիր, Տերը քեզ երբեք չի տավաճանի, գրված է չի քնանար, դու անոր վստահիր, որ չի քնանար ու կարիքալ չունի քնանալու, բայց ան մարդը, այն անձերը, որոնք որ կքնանան, այն վիճակները, այն չեմ գիտեր հույսի վայրերը, որ քնանալ գիտեն, իսկ Աստված քնանալ չգիտեր։ Աստված ամենադեն արթուն ու զարթուն է, ու քու պահապան է, աչ ձեռքեդ բռնած չի ցկեր, որ դու սասանի սկսի ամեն ադեն, ամեն վարքյան, ամեն ակնթարթ Տիրոջի մաչկիս առջև դրեցի, որ չսասանիմ, այսինքն աչու ցախ, վերև ներքև չինամ։ Բզդի գասանք ենթավերնակիրը, որ սրտիս մեջ բայթավ, գրեթե Սուրիայի մեջ հասունացեր այս քարոզը։ Ինչպես ընենք, որն է ելքը։ Այո, գնայինք մենք Տիրոջ, ինչպես նայինք, ինչպես ընենք, որ տեսնելով տեսնենք և տեսնենք, գրնալալ Տիրոջը տեսնելով կտեսնենք և չենք տեսներ։ Հիսուսի ադեն, Հիսուսը ֆիզիկապես գոյություն ուներ, այս աշխարհի վրա գկալեր, ամեն ինչ շոշափելի ձևով գներ, այդ բժշկությունները, հրաշքները, նշանները, ամեն ինչ գներ, բայց մարդիկ չէին տեսներ։ Ինչպես ընենք, գիտեք ինչպես, հոգիի մեջ ցանենք։ Մեր հոգին պիտի զորանա, ասե մարդը երեք է, ինչպես Աստված, մենք ունենք մարմին, որով մենք հոգի ենք, Աստված հոգի արարեց, սևակ հոգին կա գլխավորը, որ աս չէ, ասի գփոխվի, գիտես 5 տարի առաջ ես այսպես չէի, գնայիմ նկարներուց ես շատ փոխվեր եմ, 15 տարի հետո ընդհանրապես այսպես չեմ ելներ, ես կփոխվեմ, բայց իմ հոգին այն մարդկային, որ Աստված ստեղծեր, ադի նույնն է, ադի նույնն է, ադի չի ձերանար, ադի չի փոխվիր եւ այլն։ Հոգի կերակուր, ասե հոգի կերակուր։ Մենք գինանք տարբեր տեսակ խնդիրներու մեջ, խնդիրներու մեջ, այսինքն մեր հայացքը Հիսուսեն շեղելը հիմա կբացատրենք ինչպես է։ Քիչ առաջ ֆիզիկական միայն ինչ կնես, նկար կտնես դիմաց գնայիս ադանք։ Ասանք կնես նկարը դրերես Հիսուսի, ասանք գնայիս, Տիրոջ ամեն ժամանակ իմ աչքիս առջևը տվի։ Ինչ կնես, խաչ մը կնկարես դիմացդ կտնես։ Գրանալ նա էսատ խաչին ու երթաս քու մտքերով չեմ գիտեր ուր։ Ադանք չէ, ֆիզիկական չէ ասսվածը։ Գիտեք ինչն է։ Հոգիդ մեջ ցանելը, ինչ որ գիտես որ շնչավոր է, մարմինդ պիտի զորացնե, հոգիդ տկարացնե բիճենես։ Հոգիդ պիտի զորանա, հոգիդ իշխողը լա։ Իշխողը հոգիդ պիտի լա, մարմինդ պիտի մտի գնե հոգիդ ինչ գուզե, ոչ թե հագարակը։ Հասկանալի գսեմ թե չէ։ Այսինքն, պատկերացուք մարդը երեք է, երեքը ինչպես հոգի ունի, որ տունես, Աստված ադի ստեղծեր է, հետո մարմինն է ստեղծեր է անշուշտ մորդ որվայնի մեջ, տուն ունի շունչ, այսինքն քու միտքը, կամքը, զգացմունքը, զգացումներդ են, բայց ունիս նաև մարմին, ասե մարմինդ, կհոգնի, գվաստակի, դարբեր վիրավիճակներու մեջ կմտնե, գվախնա, չնա չունչեն է վախը, միտքեր գուկա, ու տուն գերտաս այդ հոսկով, բայց եթե տուն հոգիդ զորացնես, ներսեն հոգիդ պապակը կատարես, հոգիդ պապակը գիտես ինչն է, պարապանություն է, հավաս չունիմ, սիրտ չունիմ, երթամ իրար հետ, երթամ պաշտամունքի, շապտվա մեջ պաշտամունք ունենք մենք սիրելներ, երթանք խմպակ, դու նուն գերտաս հոգիդ զորացնելու, դու գերտաս կրնալալ նույն ձևով ելես, մազերդ նույնն է, բայց զորացար դուն, հոգիդ զորացավ,
Դու բաց չծկեցիր այն խոսքը, որ Աստված քեզի համար ուներ։ Ամենօրյա ընթերցումները, ամենօրյա աղոթքները, քո հոգին կերակուր կլա, հոգիդ կսկսի իշխել, մարմինը թխելով գիչնի այսպես կենթարկվի։ Հոգիդ կսե որ մարմինը առողջ պիտի լա։ Okay, եղավ։ Բայց մարմինդ որ գոռոզացավ, ես իմ ուզածս պիտի ունեմ։ Անգողինիս վրա պիտի բարգիմ, վերցնեմ ձերքը վահանակը, ալիքները փոխեմ հերթով, ֆիլմերը դիտեմ, ասե ուզածս, հələ լահմաջունը բերեք։ Հələ ասի գանիկա բերեք։ Մարմինն է, չէ՞, սիրտ չունեմ անցրև գուկա, քիչ մը բաղ է, աս ոդկս կբաղ է, աս ծայրեն, մինչև ցախ մասը գերտա, աստեղս կզառնե, եկեղեցի չեմ երտար։ Հոգիդ փապակներ կար ոստեղը սեր, Հիսուս, կսիրեմ քեզ, զորանաս, որ ելես դուրսը կայծակը զարկե, Հոգիդ պիտի զորանա, որ կայծակը զարկի, ես բամը չեմ լար, հալելույա։ Ադի հոգիդ է, երբ որ մարմինը զորացավ, շունչը զորացավ, ոստեղը բաներ մը գլա, հանկիստ չեմ, ես անհանկիստ եմ, մտահոգ եմ, մեկակը քրես, ժողովուրդ ծառայություն ունենք, ես հանկիստ չեմ։ Ինչ կլա, հանկիստ չես ելեր եկոր, ուրմեն անհանկիստներու դպրոց է, եկեղեցին անհանկիստներու տեղն է, գիտեք թե չէ։ Հիսուս սավ ես չեկա առողջներու համար, սավ ես եկա հիվանդներու համար։ Ուրեմն հենց որ հիվանդ կլաս, ուրեմն 6-5 մնացած հոսպիտալ լաս ուրեմն։ Պրոբլեմ կունենաս, հանկարծ ինչ որ սխալ բան կլա, Քարաբաջին եկավ այդ օրը։ Էլ չգրծա կամ եկեղեցի։ Աս ինչ մարդը դրացիս եկավ, 5 տակարանեն տերը կսե որ հյուր եկավ, հյուրիդ պիտի բռնես, բերես իմ քովս։ Ինքնալ պիտի կա զոհեր մատուցե ինձի։ Այդպես համ դու նորնված կլաս, համալ հյուրիդ կբռնես աստեղեն, կբերես հոգին զորացնելու, որ վաղը չկա սուրճ խմելու, չես գիտեր ինչ եղավ, ասե այն օրը չծկեցիր, որ երթամ հոգևոր սնունդը ստանամ, կամ քեզի երկու բանս եմ տունալ ելես աս վիճակեն։ Ասե դունս որ հյուր կա, ասե դունս որ հյուր կա, կնշանակե որ հոսպիտի կա ինքը։ Դիկա ասո խոսքը լսես է քեզի անակ տեղը գրավիրեմ, այ որ ռեստորանանա գրավիրես, չէ, բադիվ գսկաս քեզի։ Այ հյուրի ստարին Որ ռեստորանը, գիտեք մեկ հատ լավ բան մսեք լիփանան։ Հա? Հայտնի բան մսեք։ Հա, Անջարի Արև ռեստորանը, լավ է։ Ադի հելավիդես։ Հյուրս եկավ, բանեներ, կուետեներ։ Դեդեի սնգերն է եղած ժամանակին իր բաբան, աս ցայնով կպատմենք, չէ իրար։ Տղամարդիկ կանայքալ ուրիշ ցայներով կպատմենք։ Հյուրս եկավ, բան կացինք։ Ասան գելեն ու կսկսեն տարի իրեն բան, դե եկեր էր շատ ուշ չենք տեսածինք ժամանակին ինչ օրհնություն եղեր էր մեզ համար տարինք Անջարի արևը, պատատեսները կլորած մլորած կերանք, ասանք, հաջորդ օրը փորձությունը գուկա, տեղը ցկերես կիրագյորը եկեղեցի մեջ չես գիտեր որ այդ փորձության համար տեղը հաբը եկեր էր դունչ կերար ու գլխուդ կզարնեն ինչ եմ տեր։ Ասե հոգևոր կերակուր Հիսուսը հայրմերի ժամանակ կսե մեր ամենօրյա հացը տուր, այդ ամենօրյա հացը այդ ռապտատ խբզը չէ, այդ լավաշն ու բոքոնը չեն, մատնակաշը չեն հայաստանցիներու համար կսեմ, ադոնք չեն ամենօրյա հացերը Աստծո բերանեն դուրս ելած ամեն խոսքերն են, որ գուկա մեզի հսկա կնե, կրնալալ հասակով նույնն ես, նոր է մազերը թապված է, բայց մազերը աջելու եղանակը գիտես ինչպես է, ձևը գիտես Ամեն հոգով զորավոր ես բամը կուկա հա ես գիտեի որ ասի պիտի կա որով աղոթեր է գիտեի որ փորձություն պիտի կա ես ալ կող կրճեմ ու պիտի հաղթեմ ես պիտի նայիմ խաչին ուր որ իմ հաղթանակս է ուր որ հոնդեղը օծը կանվեր է Հիսուս Քրիստոսի ցերկերն անտին այո at կամերը at մեխերը կամերը Հիսուսի ցերկերունն էին բայց at ինքը մեղքը կամեց at ինքը սատանային կամեց at այն օծներ որ պարտվեցավ խաչի վրա Հիսուսով ասե հոգևոր կերակուր ասե հայացքը դեպի Տերը ասե որ խոսքին պիտի նայենք ոչ թե իրավիճակին ասաս բաները պիտի կա գիտեք ինչ չափ վախեցած էր մեր ժողովուրդը մեր եկեղեցին ալ հետը ու ամեն օր ես լուրեր կստանայի դայշը մտավ դորա արդեն ֆալաֆել արաքսեն ֆալաֆել գուտե որ լավ զորանա կամ մեր վրա այդպես է չմտավ դայշը ես տեսա դայշը հոներ նստած էին իրար հետ մարդ չեն Այդ Հիսուսի աչքերով նայես հալվի ինգնատեղը Ինչ վկայություններ կան իրենց մեջ են Հիսուս անձամբ նայեր իրենց հալվեր են լեցվեր են տեղը
Այդ զենքերով, մենքերով ասանք պիտի լնք կողքդ։ Ինչպես վկայություն կա, որ Աստծո զորավոր ավետարանիչները գյուղերը կմտնեն, կձեծեն իրենց կսեն հոստեղը չի կակ, հաջորդ անգամ Տերը կսե պիտի երթակ։ Եղավ Տեր, գերտանք։ Գերտան ու հաջորդ անգամ կմտնեն, այդ ովքեր որ ծեծեր են, ասան գնային իրենց։ Աս իրական պատմություն է։ Ասան գնային։ Այդ երկու ավետարանիչներն հանգիստ կմտնեն առանց ծեծվելու, վերադարձին հետա այնքան հետաքրքիր կլա, որ գուքան կհարցնեն ատոնց կսեն հարցում ունենք, անցյալ անգամ լավ ծեծեցիք մեզի, մենք հիմա ծեր աչքի առջև եկանք մտանք։ Ինչու հիմա ծեր չտվեք։ Ճշմարտությունը կուզես գիտնաս, հա։ Ձեր թիկնապաներուն որ նայեցանք, տեսանք ինչ զորավոր աշխարհի չեմպիոններ էին, վախցանք նույնիսկ սկսենք որ գոնե հիմա չնայենք ցեզի որ ձեծ չուդենք հիմա։ Ինչ այդ երկու հոգով էին։ Տերը աչքերը բացավ ու տեսան ինչ հսկա արեշտակներ են հետը որ կմտնեն։ Հալելույա։ Ընկերներս մեկը պատմեց։ Գսե հասան վրաս որ սկսեն ծեծել, ոչ թե ինչ որ ավետարանչության համար էր, ինչեր չեմ իշեր պատճառ ինչներ, գսե պարզապես հարցակվեցան վրաս ու սկսեցին ծեծել։ Ես գսե հասա որ դեմքս կոծեն որ գոնե դեմքից չզարկեն ոտքերով ու սկսա բորալ Հիսուս։ Գսե սկացի հատ Հիսուս անունը տալ են վերջ չեն զարգեր ինձի։ Դարձասանք տեսան մեկը հոնինգեր է, մյուսը հոնինգեր է, մյուսը հոնինգեր է, ամենը փրվեր են քեդին։ Ասե տիրոջ հրեշտակները գսե կպահեն, քեզի բամը չլար, հայացքդ ուղե դեպի Հիսուս։ Հալելույա։ Փառքեստեր։ Հուսամ դու ընդունեցիր այսօրվա սերմը, այսօրվա հզոր սերմը, որ դու նաս դուրեն ելես, սկսես ճրել։ Ես սրտիս մեջ ունեի, որ ցեզի հարց տամ։ Երբ որ քարոզները գլսեք, ձեր կյանքերը չի փոխվիր։ Գիտեք ինչ են է։ Դու չեք հնազանդիր։ Դու սերմը գցանվի, բայց չի ճրվիր։ Սերմնա ցանի առակ հիշեք, ադուր համար, մեկումը կյանքի մեջ քիչ բդուղ գուտա, մյուսի կյանքի մեջ շատ։ Կան մարդիկ որ գնան ցերկ բարձրացնեն, որ քարոզը գլսեն, խոսքը գլսեն եւ պտուղ կուտա իրենց կյանքի մեջ, որու 30, որի 60, որու 100 բադիկ։ Պիտի լադիկա, պիտի երտակ ձեր դուն, չմոռնաք հիմա երտակ սուրճը տնեք, աղվոր է, չէ այսօր, հա, աղվոր է, ինչի մասներ, ինչ գիտնա։ Չեկալ իշեր ինձի մասին էր, միշտ ճիշտ պատասխանը կա, Հիսուսի մասին էր, Հիսուսի, ճիշտ է, չէ, հա, ինչի մասին պետք է խոսենք ոստեղ, անշուշտ տիրոջ խոսքի երաշխներ ու Հիսուսի մասին։ Սուրճը եթե խմես, մեկումը հրավիրես տունդ սուրճը նստերեք խմի, սե այսօր տեսար գաղտնիկը գիցանք մեր հոգին պիտի զորանա, սուրճը խմել են առաջ մեկա փառք տասես Տեր, այսօրվա խոսքի չմոռնամ անկարծ, թող այսօրվա խոսքի հոգին մեջ ջիմը ասի, աղոտքը ջիմ է ասանք, պիտի զորանաս, մարմինով զորավոր է մեկա գուքան, աստեղը երթանք գվախնամ, ասանք հզոր մեկնիկսը գվախնամ, ինչ են գվախնաս, յավրեմ Ասկամ կտեսնից կսե ուր կուզես երթանք, հարդ չկա, մերնելու ալ բադրաստ եմ, հսկանենա, մենք բանեմը չենք վախնար, հալելույա, ձեր աչկերով մեջ at ժպիտը կտեսնում խնտալս գուկա, զես բանեմը չեն վախնար, հոգի մեջ կզորանամ, հոգևոր հսկա կթարնամ, կարևոր չէ իմ ֆիզիկական մարմինը, կարևոր չէ ինչ կլսեմ այս ականջներով, կարևորը ես հսկալամ հոգևորի մեջ։ Իմ իջայլոս ցեզի հիմա ասեմ, որովհետև իր մասին գադակ գրեր էինք։ Գալ գիրագի հոստեղ կծառայե մեր հովիվ Բագրատ Բեկչյանը։ Փառք Հիսուսին, ով որ իրեն կսիրե թող ծափարե։ Մենք իրեն մասին ժամանակին գրեր ենք, ադանք մի նայեք, յան իր բզդիկ մարմինի մի նայեք, ինքը հսկա է, բայց հոգևոր աշխարհի մեջ։ Իրապես ալ այդպես է։ Այդ հոգևոր հսկան պետք է ծառայե ոստեղը։ Ուր որ գերտա հոնդեղ օրհնություններ, բժշկություններ, հրաշքներ գլան։ Անպայման անցդ բեր պատրաստե ու պատրաստվի որ Աստծո խոսքը լսես։ Ասի իմ իջայլոց, բայց ցեզի կսեմ, հոգինից զորացուցեք։ Մենք այսօր հadouk աղոտ կդինենք։ Զոհաբերությունն վերջ հadouk աղոտ կդինենք, որովհետև ես հետաքրքիր բան անցյալ անգամ գիցա որ ով որ գծխե սկսերը չի կալ որ ես չարցնեմ, ձխել է մորցար թե չմորցար։
Մենք ցեզի չենք ստիպեր, մենք ցեզի քաչալեր ենք։ Մենք այսօր ուժեղ աղոտ կնենք թողոցությունը ցեզի դպնա, այսօր չեմ հարցներ։ Այսօր շատ աղոտեր ենք, Տեր ջան չհարցնես, Տեր ջան։ Թող ինքը չհարցնի, երթանք կոնե Աստծո խոսքը լսենք։ Այսօր չեմ հարցներ, մեկը գա, եթե մեկը գա որ թող ինքը գա ստիպե, ասե որ ես այլևս չեմ ծխեր։ Թե ոչ չեմ հարցներ, կալ գիրագի այսօրվա աղոտքեն վերջ, որ Տերը պիտի քեզի դպնա, ոչ ուժով է, ոչ զորությունով է, ոչ քու կամքով է, միայն թե որոշում կայացնես, այսինքն քու կամքով է։ Քու կամքդ է, ու ասես Տեր Աստված։ Քու կամքը դլա ինչպես երկինք, այնպես ալ երկրի վրա։ Ու զորանաս, գալ անգամը գաս այս միկրոֆոնը ձեռքես առնես, ասես ես այլևս չեմ ծխեր։ Որով հոգի զորացուցեր եմ, Տիրոջս նայր եմ, այնքան ժամանակ, որ հոգի զորացեր եմ, մարմինս բամը չմնաց։ Հնազանդեցավ, ես ալ չեմ ծխեր այլևս։ Ամեն։ Ես իմ Տիրոջս կնայեմ ամեն ժամանակ։ Հիսուսը դիմացս դրի ամեն ժամանակ։ Ես պիտի աճ ու ցախ չսասանիմ։ Ես պիտի երթամ իմ ճամփաները սուղիղ, շիդակ, պատվիրանները քաղցր։ Ես ուրախ եմ։ Ամեն։ Ես արդար եմ, ես խաղաղ եմ։ Ես Աստծո արքայության արքաները մեկն եմ։ Փառք Հիսուսին։ Փառք Տեր քեզ։ Շնորհակալ ենք Հիսուս ամեն ինչի համար։ Տեր Աստված, այսօրվա մեր խոսքը, որ լսեցինք, որ երկնքեն ուղարկեր էիր, թող մխրճվի մեր սրտի մեջ, թող մեր սիրտը այսօր լա բերերի հող, շատ լավ հող, շատ փափուկ, որ ընդունի այն սերմերը, և մենք այս աղոտքով կջրենք այսօրվա խոսքը Տեր իմ Աստված։ Հիսուս, օրհնե, մեր լսող ականջները, լսելու համար ականջները, որ մենք զորանանք, որ մեր հոգին ավելի զորավոր է քան մարմինը, որ հոգիով զորացած մարմինները բժշկված են արդեն, Տեր։ Մեր շունչեն չլա, մեր անելիքները, մեր քայլերը այլ հոգևորը լան, գիտնանք ինչ է, որ քու սիրտդ գուզե ադի ընենք, Տեր իմ Աստված։ Միայն քեզ նայենք, ով Տեր։ Միայն քեզ։ Փառք քեզ, Տեր։ Սուրբ Հոգին հիմա կօգնե ձեզի, որպեսզի այսօրվա խոսքը պարզապես ձեր ներսը շատ զորավոր ձևով դպնա։ Սուրբ Հոգի, քու ձեռքերուդ մեջ է այս խոսքը, Տեր, ամեն մեկուն գիտես, ամեն մեկու ցավը գիտես, ամեն մեկու տկարությունը գիտես, ամեն մեկու զորավոր կողմը գիտես։ Գնալալ մեկը իր պարզապես վիճակով զորավոր է եւ հպարտացած է։ Տեր Աստված, կաղոթենք, որ այսօրվա խոսքը մխրճվի։ Թող բոլորս խոնարհվենք Տիրոջ աչքի առջև։ Փառք քեզ Հիսուս։ Օ Հիսուս, փառք քեզ, ամենակարող Տեր։ Փառք քեզ Տեր։ Դու կդպնաս քո զավակներով Տեր, դու երբեք չես մոռանար քո զավակներուն, մեր ամենակարող Աստված։ Երբեք ով որ իրեն դգար գսկա, հիմա խոսքը տպավ իրեն արդեն զորավոր գսկա։ Եվ եթե զորավորա չի սկարը, զգալով չէ, մենք չենք նայր երևույթին, այլ գնայինք քու խոսքին, որ քու բերանետ խոսքը ելավ, Տեր։ Փառք քեզ ամենակարող Աստված, այնքան զորավոր ես։ Մենք մեր ուժով չենք կրնար, Տեր, բայց քու կարողությունով ու ուժով, քու հոգիով կրնանք ամեն բան։ Ովքեր որ հիվանդ են նայելով այսօր խաչին բժշկված ալան։ Ովքեր ինչ որ տկարություններ ունին, ինչ որ պրոբլեմներ ունին նայելով խաչին հագարակն ունենան 180 աստիճան, Տեր իմ Աստված։ Ովքեր որ մեզի կդիտեն, ինչ խնդիրալ ունենան, հենց իմ Աստծո խոսքով ազատ կլան այս խնդիրներեն, իրենց հոգի մեջ արդեն ազատ են եւ իրենք կունենան ֆիզիկապես ալ։ Եթե ասկի առաջ անհույս էին, մարդիկ կային, որ երեխա չէին ունենար։ Ինչպես որ Սարան հոգիով զորացավ եւ հոգիով զորացած ատենը սերմն առնելու զորություն ընդունեց եւ ունեցավ Իսահակը, այնպես ալ դու կունենաս։ Ընդունի այս խոսքը քեզի համար, որ դու պատղաբերը լաս։ Աստված քեզի կարողություն կուտա պատուղը ունենալու քու ներսդ։ Եվ մեկը չլար, այլ քեզ մեկը ծնի, ինչպես Աբրահամին ծնեցան։
Փառք ես Տեր։ Շատ ատեն դու չես ունեցած, որովհետև խնդացեր ես Սարայի պես։ Ու անարգեր ես Տիրոջ խոսքը, սերես ես արդեն վերջ, ես հույսս կորսնցուցեր եմ, հիմա պիտի լա։ Բայց ապաշխարե խնդալու համար եւ իրավիճակներում մեջ սկալ վարվելու համար եւ Տերը քեզի կուտա, ապաշխարե հենց հիմա ներողություն խնդրե։ Եվ Տերը քեզի պտուղներով գլեցնե։